你拿到那个意思。उनकी कार में दादा मुझे रोक दिखा सकते बराबर आप में कौन सा कसूर दादा मुझे नहीं देने सकता ये बेचारा का कीच मासेदा दादा मुझे हम मैच में मेरा बेचा चिरा की मासे इंतजाम में मेरा बेचा दादा मुझे रोक का दो आखा गाओ दादा मुझे हम क्या कर रहा चाम दानी ना की मासे चाम मेरा रोक नहीं शेरो यानी केवर क्या नहीं तुम्हारे से नहीं तुझो के दरवाजो Rada ne yani çok iyi rava çok iyi derdi açtı ve ovan isyanı sahar için yani a bana kuzyanı bu yer bak yani ki ovan isyanı a papikyanı ne kadar bekyanı başman a ayak bekyanı. Yerkazan tasmuk tılaganı martı iksanı gümleyum. Darınbaz dadakan ismuk kınnet kerakan gortas bayadıran ki Artur Saşvay martı rüsyan zımbat. Yaşar Kursa Pederbali Hazar İnan Kutumbaz tılagan gümle kağıgı. Asmıcan pay, Հայաստանի Հանրապետության քաղաքացի միջնակարգ կրթության ճամուսնացած հնամքին ոչ ոք ֆիզիկապես վատարող մարդկանց չդատված աշխատել է Ալեքս Գրիգսեպոյի Արմյան Շակարի գործանում որպես հունքի մատակարար հաշվառված է Շիրակի մարզի կարմրավան գյուղի առաջին փողոց տուն 10 հասցեում հաստացի բնակարանը Գյումրի քաղաքի տեքստիլագործների 44.1 հասցեի տանը ներկայումս արդեն քրեական հիմնարկի կալանավոր 6 նոյեմբերի 2014 թվականից գտնվում է քաղաքի տակ։ Մեղադրվում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104 հոդվածի առաջին մասով։ Այսպիսով, ներկայացնելով դերոգրաֆիս և ղեկավարելով Հայաստանի Հանրապետության քրեական ազատավարության օրենսգրքի 357, 359, 360, 361, 369, 373 հոդվածներով դատարանը վճռեց Արտուր Սաշայի Մարտիրոսյանին Մեղավոր ճանաչել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104 հոդվածի առաջին մասով եւ դատապարտել ազդասրման 11 տարի ժամանակով։ Նա պատիժը կրելու է Հայաստանի Հանրապետության Արտադրության նախարարության համապատասխան քրեական իմարքում պատիժը կրելու սկիզբը հաշվել 6 նոյեմբերի 2014 թվականից։ Նրա նկատմամբ ընտրված ապահով միջոցը կանանավորումը թողնելու միջև դատապարտչերի օրինական հուշի մեջ մտնել։ Քաղաքացական հայցի բավարար մասնակի Արտուր Սաշայի Մարտիրոսյանի ծոկուտ բժողի երավաճով Ռուսանա Ադանեմյանի բռնական ձև 3,549,450 Հայաստանի Հանրապետության դրամ, որից դատական ծախս 2,049,450 Հայաստանի Հանրապետության դրամ գումարի չափով որպես աստաբանական ծառայության դիմաց վճարման ենթակա գումարի, իսկ 1,500,000 Հայաստանի Հանրապետության դրամը որպես հանցագործության հետ մանքով դուժողին պատճառված ուղարկավության հետ կապված անհրաժեշտ ծախսերի փոխադրման գումար։ Իսկ մնացած պարտների մասով քաղաքի ծորեն առանց քննության դուժողի իրավաճողին իրավունք վերապահելով քաղաքացական դատավարության պարգով դիմելու դատարան։ Արտուր Սաշայի Մարտիրոսյանի հոգուտ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի որպես դատական ծախս բռնական ձեր 1,213,242 Հայաստանի Հանրապետության դրամ որպես կատարված փորձակնությունների դիմաց վճարման ենթակա գումարի քրեական գործով իրական ապացույց ճանաչված Ավետի Կատարյանյանի, Արտուր Մարտիրոսյանի, Ռազմիկ Պետրյանի, Հովհանես Փոփչյանի, Ռուբի Գևորգյանի, Արտաշես Պանդասյանի, Կարեն Շահինյանի հագուստները վերադարձում են ըստ պատկանելիության։ Ռոք 7 դարակներից 3-ը, որոնք վերծված են դեպքի վարից, վերադարձում են Ռուսան Ադանյանին, իսկ Սև Կոտով 1 դանակը վերադարձում են Արտաշես Պանդասյանին, Սպիտակ Բնակով դանակը վերադարձում են Մարիամ Մուսյանին, 1 ծալոկի դանակը վերադարձում են Մամվել Նիկոլյանին։ Արտում Ադանյանի հագուստները արբերաբար արհեստական ծաղի թմուճը, ապշենները, բաժակները, առնանման դուտի երկրով թվով 4 բարակույները, դույլը, ոգը, վերադարձնեն ուժողի իրավաճոր Ռուսյան Ադանյանի։ Տնակի կախիչից վերջված 3 բաշկոնները, բաշկոնի վրայից վերջված բաշկոնը, Հուրասենյակի սեղանից վերջված բաշկոնը և գլխարկը, Նույն սենյակի հատակից վերջված Ադիդաս գլխարկը, հեռախոսի պատյանը, Թաշկինակը և 1 դանակը վերադարձնելու սպատկանությունը։ Մատնադրոշմային քարտերը եւ դակտո ժառանգումները, ատրոպինի սրբակը, միկրոպրեպարատը, Արտյոմ Ադանյանի եւ Ռեգեվոկյանի եղունգների նմուշները, ծխախոտի դուպերը, ծխուկները, պոլիմերային եւ ապակյա շշերը, ցորցակնության տրամադրված առանձնման ու ստեղծված նմուշները, ցորցակնության ներկայացված անձանցից վերծված այան նմուշները, շնի փակուկ խաղալիքից առանձնման ու կսված հատվածներից մասի կտրվածները ոչնչացնել։ Դատավճիռը կարող է կողակարգել Հայաստանի Հանրապետության վերակնիչ քրեական դատարան
հրապարակվելու պահից հետո 1 ամսաժամկետում դատապարտվի լրիվ տեքստը կողմերի քուղարկի օրենքով ծավալված 5 օրյա ժամկետում նախագահ դատավոր Մանուկյան դատական միստ համ